Այսօր մեկնարկել է 2018 թվականի առաջին զորակոչը, կամ ձմեռային զորակոչը, ինքը պլանավորի միջոցառում է, մենք իրականացնում ենք զորակոչ, նպատակը զինվաճույքի համալրումն է։ Զորակոչը, ինչպես նախորդ տարիներին պլանավորված է, այդպես էլ իրականանում է, բոլորը տեղեկացված եք, որ անցած տարվանից ուժի մեջ է մտել զինվորական ծառայության մասին օրենքը, որտեղ որոշակի փոփոխություններ կա զինվորական ծառայության վերաբերյալ, ասվել է ես եմ ծրագիրը, կամավորական սկզբունքներով ծառայությունները թույլատրում է պայմանագիր կնքել զինված ուժերի հետ և իր ծառայությունը իրականացրել ես եմ ծրագրի շրջանակներում, նաև օրենքի մեջ մի շարք փոփոխություններ է կատարվել, հանվել է 50 կիլոմետր հեռու ծառայելու այդ արգելքը, ընդհանրապես ցանկացած ինձնարար կարող է վիճականության ժամանակ նաև իր վիճականության ընթացքում զորակոչվել իր բնակության մոտ վայրում։ Հանվել է արտոնությունների ցուցող ծառայողների մինչև 50 կիլոմետր ծառայության վարը և նրա փոխել է մտվել արտոնություն, որ այդ ծառայողները ծառայելու են երկրորդ կամ երրորդ կարգի զորամասերում, մարտական հերթապահություն չընդգրկված զորամասերում, մնացածը նույնն է, որոշակի փոփոխություն է կազմակերպել սննդի կազմակերպման հետ կապված, այսօր զինծառայողները ճանապարհելու ժամանակ ոչ թե զինվորական օրապահիկ են ստանալու, ինքը որոշակի դժվարություն են ճանապարհին սնդելու համար, այլ պատրաստի սննդատեսակը մատակարելու, որ ինձ համար շատ հեշտ է լինելու ճանապարհին սնդելու համար։ Այսքան փոփոխություն։ Պարոն Հակոբյան, եւ դեպքի մասին կունենայի անդրադառնալ։ Ես չեմ կանդրադառնալ։ Պարոն Հակոբյան, իսկ ես եմ ծրագրով դիմողների թիվը ավելացել է։ Ամսի 30-ի դրությամբ, դեկտեմբերի 30-ի դրությամբ ունեցել եք 120 հոգի։ Իսկ պատիվ ունեմ ծրագրով։ Պատիվ ունեմ ծրագրով, դա Երևա, երբ որ գավարտեն դպրոցները, երբ ընդունվեն համալսարանները, այդ ժամանակ։ Իսկ ես եմ առանձին ստորաբաժանում է լինելու։ Այո, ինք առանձին ստորաբաժանում է լինելու, ինչպես պատրաստության ամբողջ ծառայության ընթացքում ինք առանձին։ Ինչու առանձին։ Որտեղ իրենց ծառայության վարը, ծառայության ձևը տարբերվում է մնացած ծառայողների ծառայությունից։ Նաև Հակոբյան, դուք զրուցեցիք ծնողների հետ, նրանց մտահոգությունները լսեցիք, այդ մտահոգությունները տարիների ընթացքում փոխվում են, այդ դուք տարեստարի ինչ փոփոխություններ եք նկատում, մարդիկ ավելի շատ ինչ են մտահոգում։ Բարեբախտաբար ոչ մեկը մտահոգություն չհայտնել, միակ մտահոգությունն է, որ կարոտելու են։ Չէ, ծնողները այնտեղ կային, ասցին մոտիկ, հեռու, ինչ-որ բիտ։ Մոտ է, իրենք օրենքի փոփոխություն են ուզում, անում մեկը ծնողի համար ուզում է օրենքը դիտարկի իր տեսակետից, բայց օրենքը գրված է բոլորի համար և բոլորի համար միատեսակ գործելու։ Պարոն Հակոբյան, ներողություն, ես եմ ծրագրել։